Ազգային ժողովի կանոնակարգ, նստեք ժողովի։ Ազգային ժողովի պատգամավորնի նախաձեռնությամբ այսօր հրավիրվել է ազգային ժողովի արտահայտնիստ, որի օրակարգում մեկ հարցը Հայաստան և պատիվ ունեմ խմբակցությունների կողմից ներկայացված հայ-ադրբեջանական և հայ-թուրքական հարաբերությունների կապակցությամբ ազգային ժողովի հայտարարության նախագիծը։ Խնդրում տեղադրել քարտերը և նախապատրաստվել գրանցման գրանցում։ Գրանցվել է 33 պատգամավոր, քվորում չկա, հարգելի պատգամավորներ, ազգային ժողովի կանոնակարգ սահմանադրական օրենքի 51-րդ հոդվածի 4-րդ մասի համաձայն գրանցումը շարունակվում է մինչև անհրաժեշտ թվով պատգամավորների գրանցումը, բայց ոչ ավել քան 4 ժամ։ Ինչի վարման կարգով։ Ինչ չկա։ Ուրսը սպետ։ Իմ ուտերատ խենացի ապտանք ուտանք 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 ու